Հայաստանում կարտոֆիլի գինը նախորդ տարվա այս ժամանակահատվածի հետ համեմատ բարձրացել է։ Նշենք, որ կարտոֆիլի 1 կիլոգրամն այս օրերին վաճառվում է 320-ից 350 դրամով։ Այս թեմայի շուրջ ArmLur-ը հարցում անցկացրեց քաղաքացիների շրջանում և հետաքրքրվեց, թե ինչ թանկացումներ են նկատել։ Ամեն ինչը թանկացել եմ։ Անկեղծ ասած, ուշադրություն չեմ դարձրել։ Կարտոֆիլը 290-80 էր այս վերջ, ես թանկացել է իհարկե, ուրիշ, դե բոլոր մաթերքների գները թանկացել է, կարակնա, միսնա, միսը մանավանդ։ Իսկ հաշվարկել եք, որքան ավել գումար եք վճարում։ Չէ, կոնկրետ չէ, բայց չի երիկում մեկը, չէ, մինիմալ բանը չի երիկում, կարզինան չի երիկում, որ մաթերքները առնենք։ Մեկը գումարը ստացած աշխատավարձով չեն կարողանում յոլա գնանք։ Ամեն ինչն է շատ է թանկացել։ Ու այդ սաղի մեղավորը ես համարում եմ ժամանակակից մեր այս ներկա կառավարությունն է, որը ոչի բանի չի նայում, ոչ պաշտպանությանը, ոչ էկոնոմիկային, մենակ խոսում են, ազգային ժողովում նստած։ Ոչ մի տրամաբանություն չկա, եթե դոլարի կուրսը ընկնում է, շատ բաներ, որ կապված է դրսի հետ, ու անհասկանալի ձևով դրամով ամեն ինչը թանկանում է, որը ոչ մի տրամաբանության հետ չի բռնում։ Զգալի մեծ տարբերություն կա, բոլորն է դժգոհում, այդ նորություն չէ, քանի ամիս նույն վիճակում ենք, թոշակառուները, եթե երեխաները չօգնեն, բացարձակ ի վիճակի չեն մինիմալ առևտուրը կատարել նույնիսկ։ Բոլորն է թանկացել են, հայլ թանկանում է, ով չգիտի։ Կոնկրետ որ ապրանքատեսակն եք նկատել։ Օրինակ, ասենք, դեղցը, խաղողը, սաղել թանկանում են։ Հիմնական մեր բանջարեղենն էլ բավականին, բայց ավելի շատ կաթնամթերքի վրա ինձ թվում է ակցենտը դրված։ Ուրիշ տենց չեմ նկատել թանկացում։ Միրգը չեմ, միրգն էլ է թանկացել։ Միրգն էլ է թանկացել, կոնկրետ ասենք տենց չեմ կարող ասել։ Ասենք անցյալ տարվա վրա, որ նայում ես, մի երևի մի 15-20% հաստատ թանկացել է։ Դրա հետևանքով ծախսերն էլ են, հա, ավելացել տոկոսային, կարող եք ասել։ Ծախսերը գիտեք ոնց, եթե ասենք մարդը եկամուտը որոշակի է, իր ծախսերը ուղղակի չեն կարող ավելանալ, ուղղակի սկսում ես քիչ ուտել։ Շատ թանկացել է պարեղեն, ասեմ, ուրիշ տենց մնացածը մի քիչ կաթնեղենը թթվասեր բան վառոք։ Դե սկսել է բարձրանալ, որովհետև արդեն խորաշուն է, բանջարեղենն է, միրգը հատկապես, բնականաբար դրանք ուշաշնանը թանկանում են, բայց ամենակարևորը հացը չթանկանա, դա է ամենաշատ մարդկանց խեղճացնում։ Իսկ ինչ գներ են, վերջին անգամ երբ եք գյուղատնտեսական շուկայում եղել։ Ամեն օրը լինում եմ, դե կամաց բարձրանում այլ գներ այն, ինչ ասեմ, եսա, ուզենք թե չուզենք, սա է, փախչել չենք կարող։ Թանկացումներ կարող եմ ինգոցա եղել, բայց այս պահին չեմ կարող մտաբերել, դե սեզոնային է, բնականաբար կլինի։